Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ համացանցում մեր ալիքը դիտողներ։ Հետաքրքրի օրագիրն է եթերում։ Ես Բովը Վարդանովն եմ։ Այսօր մենակ եմ դուրս գալի, օգնական չունեմ։ Մենակ դուրս գալով եթեր մի կողմից կարողա կաշկանդված լինեմ որոշ հարցերում, բայց կարծում եմ իմ գլխավոր ասելիքը կարողանամ ասեմ։ Ունեցել եմ մի քանի հանդիպում այս մի շաբաթվա ընթացքում, որտեղ ինձ բարձրաձայնվել է սենց մի միտք, բայց չէ որ պետությունը անում է բավարար եւ հասարակության միջամտությունը բացի պետության կողմից կանչվելուց ուրիշ բան չկա անելու, հա դե պարզ ամեկ էլ հարկերը մուծելուց։ Իդեպ այդ մի քանի հանդիպումներից մեկը այսօրվա իշխող ուժի հետ բացարձակ կապ չուներ, այն մյուսը կապ չունի, բայց նման հայացքներ ունի պետության և քաղաքացու հարաբերությունների մեջ։ Ասեմ սենց մի բան, ուրեմն երկու բանի մասին եմ ուզում խոսամ, հասարակության, քաղաքացու մասնակցության մասին, ուրեմն պաշտպանական համակարգի մեջ իրենց գործառույթների մասին և նեյտրալ ստատուսի մասին։ Երևի սկզբից խոսամ նեյտրալ ստատուսի մասին։ Նայեք, մենք հապկի անդամ լինելով հապկից ոչ մի օգուտ չենք ստացել, բայց հապկի մի օպերացիային մասնակցել ենք, որը որ իմ կարծիքով ճիշտ գործողություն էր, ոնց որ սկզբից բացադրեմ, հետո առարկեք էլի։ Ուրեմն դեմոկրատիայի դեմեր ինչի դեմ էր, ուրեմն Ղազախստանում այդ ժամանակ թուրքական հատուկ ծառայությունների ակտիվության արդյունքում թուրանաշինական, այսպես ասած, գործունեության ընթացքում ծայրահեղ ուրեմն թուրչուլուկները, թուրքերի լամուկները ուրեմն ստացան Ղազախստանում հնարավորություն մարդկանց ոտի հանեն և անգամ բռնազավթեն իշխանությունը և բռնի ուժով, թեկուզ առանց զենք, թեկուզ զենքով, արդեն ոնց կստացվի, իշխանապողություն անեն և թուրանաշինության, ոնց որ ասած, այն մյուս կողմ շողուլը քաշեն։ Մի հատ Թուրքիայում է, մի հատ Բաքվի հանրապետությունում է, որը որ շատ շատերը անգրագիտաբար և հաճախ ստորաբար Ադրբեջան են կոչում, ուրեմն, և մյուսը Ղազախստանում։ Հələ պատկերացրեք, սենց մի քիչ ծուր, բայց գիծ է ստացվում, որը որ դե այս գծի մեջ մի հատ բարդություն կա Կասպիս ծովը, մի հատ է բարդություն կա Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա Կասպիս ծովը տեխնիկական հարց է այդ հաղթահարելու համար, իսկ Հայաստանի վրայով կոմունիկացիաները քաշելը, չստուգվող թուրքա էքստերիտորիալ եւ այլն, ոնց որ ծովի վրա է լինում, հա, այդ տիպի բանը տեխնիկական եւ ռազմական խնդիր է։ Բայց համենայն դեպս մենք այդ դրա դեմը առանք որոշ հապքի երկրների հետ համատեղ այդ բանին ոստիկանական ակցիային մասնակցելով։ Նման գործողություններ եղել է նախորդ իշխանությունների ժամանակ, երբ որ մենք մասնակցել ենք էլի Ռուսաստանի դրդմանք մի հատ գործողության, որը ես ողջունել եմ, դա Սիրիա մերոնց մտնելն էր, ինչը հնարավորություն տվեց համ մարտունակությունը բարձրացնենք, մեր ռազմական բժշկության և ականապատման և ականազերծման աշխատողների մոտ, և բացի դրանից ամրապնդեց որոշակի ձևով և ինչ-որ տեղ գարանտիա եղավ հայերի նկատմամբ լոյալ վերաբերմունքը սիրիացիների կողմից, ոչ թե սիրիացիների, որոնք պայքարում են Սիրիայի եղած իշխանությունների դեմ, այդ թվում նաև հայերի դեմ։ Հիշում եք, նույնիսկ հայկական նեյտրալիտետով հայտարարված շրջանը, Քեսաբը,
Թուրքիայի կողմից ներխուժեցին թուրքերի կողմից խրախուսվող Ջեբհեթ ան-Նուսրան եւ Իդիշը կամ Իգիլը ռուսները որ ասում են։ Ուրեմն այդ ժամանակ մեր սապյորների եւ բուժ աշխատողների այնտեղ գնալը շատ ճիշտ էր։ Այդ բանի դաշինքից համենայն դեպս Հայաստանի Հանրապետության պաշտպանության համար, ոչ թե հերավոր մեր շահերի, որը որ էլի ոչ պակաս կարևոր են, այլ հաճախ նույնիսկ ավելի կարևոր են, ասենք Թուրանի դեմ, այդ հարավային եվրասիական պրոյեկտի դեմ ինչ-որտեղ գործողությունը, ի դեպ Սիրիան էլ դրա մի մասն այ միջայլոց, թուրքերը հոնց հաճույքի համար չեն ներխուժել 30 կիլոմետր անոցից մի հատ սահման են քաշել Սիրիայի հանրապետության տարածքում որպես անվտանգության գոտի, դա էլի ասենք այդ Թուրանի ծրագրի ապահովման մասն այդ հարավային եվրասիական պրոյեկտի ուրեմն դրա մասն է, երկու տեղը մեր մասնակցությունը շատ ճիշտ էր, բայց բուն Հայաստանի պաշտպանության գործում տեսանք ռուսները, որ բացարձակ ինդիֆերենտ են, տես հեչ վեճները չէր, թե Հայաստանի վահանը, երբ որ ասենք կվալդով խփում թուրքը ջարդում էր 20 թվականին, թե 23 թվականին, երբ որ այդ վահանը մեր մեջքի վրայից հանեց գցեց դեն եւ մեր մեջքը, մեր ողնաշարը մնաց անպաշտպան, հիշենք Իշխանասարի դեպքերը, Ղափանի դեպքերը, Բանի դեպքերը, Վարդենիսի, ну չեն ուզում իրանք թուրքերի դեմ մարտանչեն հայկական շահերը պաշտպանելուց, հայկական անվտանգությունը պաշտպանելուց, եթե իրանց շահերն ես դու ապահովում ռուսների, իրենք հաճույքով ասենք դեմ չեն, որ քո շահն էլ պաշտպանվի, ասենք ռուսական ռազմական ոստիկանությունը հայկական թաղամասերի կողքերը մշտական բանում Դամասկոսում եւ Հալեբում պոստեր էր դրել եւ բլոկպոստեր եւ ապահովում էր տեղի ինքնապաշտպանության ուժերի հետ նաեւ հայերի անվտանգությունը, բայց դա ընդհանուր ռուսական գործողությունների ոնց որ ասած մի մասը, մի մաս։ Հիմա մենք շատ շատերս բորբոքված լինելով ռուսական այս Հայաստանի անվտանգության եւ հայերի անվտանգության նկատմամբ իր անտարբերությանը նայելով, որ մենք դաշնակից ենք, մենք առաջի համաշխարհային 250,000 գրեթե բոլորը կամավոր, ասենք հայ ա եղել, որ տարբեր ճակատներում ռուսական կայսրություններ պաշտպանում, էլ քաղաքացիականը չասեմ, թե երկրորդ համաշխարհայինի ժամանակ 650,000 ասենք Հայաստանի Հանրապետության բնակիչ եւ ուրիշ ավտոնոմիաների եւ ուրիշ սովետական տարածքներից ազգությամբ հայերի պատերազմի մասնակցությունը, այդ սաղ կապ չունի, դա անցյալա ու ոչ մի դեր չի խաղում, ռուսը ղեկավարվում է այսօրվա իր շահերով, այդ բորբոքվելով, որ ինքը իր շահերը դե ինչ շահեր հետապնդում, էդ էլ պարզա չէ, բազմաթիվ անգամ ասել են, որ Ուկրաինայում պատրաստվելով պատերազմի լայնածավալ 14 տվից թեթև այնպես լատենտ պատերազմի մեջ գտնվելով Ուկրաինայում, ուրեմն ինքը իր ձախ ֆլանգը, ձախ կողմը ապահովելու համար Կովկասի երկրներում տարբեր բաներ է խոստացել, այդ թվում նաև Վրաստանին, նայեք Վրաստանը հոենցնենց չի, որ ասենք որոշ օրենքներ է ընդունում, ինչ-որտեղ ընդհարվում արևմուտքի հետ, ինչ-որ խոստումներ է ստացել, դա կարա լինի Աբխազիայի վերադարձը կամ Աբխազիայի եւ Հարավային Օսիայի համատեղ վերահսկողությունը, վրաց ռուսական չգիտեմ ինչ է խոստացվել, դա գաղտնի ապահովում, որոշակի բաներ կա, կարծիքներ, բայց գրեթե ոչ մեկ 100% չեմ կիսում, կարա էս մի տեղից էլեմենտ լինի, մյուս տեղից էլեմենտ լինի, իսկ Մերսկասպյան ռեգիոնի մասով Բաքվի Հանրապետության ղեկավարության հետ պայմանավորվածություն ձեռք բերվեց Արցախի վերաբերյալ, հակառակում ինձ ինչ-որ կարծիքի մոտ ձևավորել ուղղակի անհնար է, որովհետև
Արցախի պաշտպանական համակարգի անբաժան մասը եղած ռուսական խաղաղապահ այսպես կոչված ուժերը, դա Արցախի ստատուսի 20 թվականի նոյեմբերի 9-ին ձևավորված պաշտպանության մի մասն էր։ Ինքը ակտիվ մասնակցեց ոչ պաշտպանելուց Արցախը, կարճ ասած, որոշակի զիջումներ Բաքվի խանին արվեց Ռուսաստանից, իսկ այդ որոշակին շատ որոշակի էր էլի, ասենք, Արցախի վերաբերյալ։ Հիմա ասենք գանք այդ ինչի ենք մենք ինչի վրա ենք գնում դրան ի պատասխան, ռուսների դրա գործողությունների բացակայության, պասիվության ի պատասխան մենք փորձում ենք նետվենք մի ուրիշ ուժի գիրկը, որը մենք կոչում ենք Արևմուտք, որը սխալ եմ համարում, ոչ թե Արևմուտքի հետ համագործակցելն եմ սխալ համարում, իհարկե ոչ, կա Ֆրանսիա, որի հետ համագործակցությունը միայն օգուտ է, որովհետև Ֆրանսիան ստեղ ոչ մի ռեալ ուժ չունի, իսկ ինքը որ ռեալ ուժ չունի, դա պարզ երևաց բանի Կիպրոսի շելֆի Թուրքիայի հետ բախումներում, որ ոչ մի ձևով չկարողացան թուրքերի դեմ առնեն եւ թուրքական նավթ եւ գազ որոնող կամպանիաները բան են անում Կիպրոսի շելֆի վրա, գազ են եւ նավթ են, ասենք, քաշում միջերկրական ծովի հատակից։ Ֆրանսիան ոչ մի հարց չկարողացավ լուծի, մաքսիմում ինքը կարողացավ տեխնիկապես զարգացնի գոնե մի փոքր, իսկ ես կարծում եմ տեղ-տեղ բավականին ազդեցիկ հունական բանակը, նման ձևով ինքը կարա զարգացնի տեխնիկապես հայկական զինված ուժերը, որ ապահովի են կարիդորը, որը տրամադրում է Ֆրանսիային Հայաստանի Հանրապետությունը, Վրաստանից Իրան եւ ընդեղից արդեն Միջինասիա ճանապարհը, որպիսի ուրեմն բանը միջուկային զենքի հումքը Միջինասիայից կարողանա դուրս գա Եվրոպա հասնի։ Այդտեղ մեր շահերը լավ իրար հետ մոտիկ են եւ Ֆրանսիայի հետ համագործակցելը առանց նետվելու իրենց գիրկը, առանց բերում է մեր միանշանակ կոնկրետ մի ստատուսի, դա կոչվում է նեյտրալ ստատուս, մենք նեյտրալ երկիր պիտի դառնանք, եթե հրաժարվենք զինված ուժերից, բանի ռուսական զինված ուժերից դե ներկայությունից, որովհետև շատ-շատերը այդ իմ ասած նետվում են դեպի Արևմուտք եւ ուզում են դուրս հանեն ռուսական զինված ուժերը, որոնք որ շատ կասկածելի է, որ մեր համար կկռվեն գոնե Մերսկասպյան թուրքերի դեմ, Օսման թուրքերի դեմ հնարավոր է, ես նկատի ունեմ 102-րդ ռազմաբազան, բայց ըտեղ էլ կասկածներ ունեմ, որ հնարավոր է եւ չկռվեն, բայց ռուսական 102-րդ բազայի եւ սահմանապահների Օսմանների դեմ կանգնած այդ ուժերը հաշվի առնելու մենք տնտեսում ենք 15-ից 20 հազար մարդու զենքյոյի տակ, ոնց որ ասած, կազարմաներում և պոստերում պահելու հարցում։ Հակառակ դեպքում այդ տարածքը պիտի վերահսկի ռազմական ուժ հայկական 15-ից 20 հազար հոգանոց, որովհետև հաշվի առնելով երրորդ դաշտային բանակի հնարավորությունը թուրքերի, և հաշվի առնելով մեր պաշտպանական բանը, դոկտրինը, որ պիտի պաշտպանվենք, մեր ու իրենց արանքը ընկած սահմանի զգալի մասով արաքսը, մենք այդ 20 հազարից գրեթե կեսը պիտի պահենք Գյումրիից հյուսիս, որպիսի այդ, երբ որ այդ ձորը վերջանում է, դեպի վերև գնում է, ընդե բլրոտ տարածքա միջև Վրաստանի սահմանը, եւ այդ 20 հազարից 10 հազարը պիտի վերահսկի այդ հատվածները, ուրեմն էկոնոմիա ենք անում հիմա, բայց ոնց որ նախորդ իշխանությունները, այդպես էլ այսօրվա իշխանությունները այդ էկոնոմիան անում են ինչի համար, ասֆալտ փռեն, ձայներ հավաքեն, ինչ-որ շատ կարևոր կենցաղային հարցեր լուծեն, դպրոցների վերակառուցում թանկ-թանկ պրոյեկտներով, սահմանամերձ գյուղերում բնակչության համար դաչաներ կառուցելով,
որտեղ են մարդիկ, ովքեր որ այդ գյուղերում չեն ապրում, եկան այդ ծրագրի մեջ ընդգրկվեցին, ուրեմն 16 միլիոն դրամանոց եւ բազմաթիվ մեր քաղաքացիներ այսօր սահմանից մի քանի 100 կամ մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնված իրենց տները վերակառուցեցին կամ նոր տներ կառուցեցին։ Դա լավ ծրագիր է, միանշանակ, բայց առաջնահերթ չի, հարգելիներս, որովհետեւ եթե մենք ռուսներից չպրծնանք, էլ ռուսը մեր հետ ռազմական դաշինքի մեջ գտնվելով ռեալ համատեղ ռազմական գործողություններ այս ռեգիոնում չի կատարում, դա փաստ է։ Ուրեմն Օսմանների դեմ հնարավոր է կատարի, բայց իր զինված ուժերը եւ սահմանապահները, որոնք գտնում են Հայաստանում, խիստ անբավարար են։ Դա նշանակում է, որ դու մեկը էլ այդ քո 20,000-ը պիտի նախապատրաստես։ Եթե մշտապես ռազմական, ասենք, բաներում, շարքերում զինվորական իրենց չփահես, մեկը պիտի վերապատրաստես մաքսիմալ ակտիվ եւ 20,000 հոգի պայստազորայիններ, որոնք ակնթարթորեն կզբաղացնեն իրենց մարտական, ասենք, դիրքերը եւ իրենց հետևից մոտավորապես 60,000 ռեզերվը, որը պարբերաբար կհամալրի այդ 20,000-անոց բանակային կորպուսը կամ, ասենք, անձնակազմով կամ ստորաբաժանումներով։ Ուրեմն փաստորեն մենք սենց թե նենց այսօրվա ռուսին, երեկվա ռուսին, վաղվա ռուսի բացակայությունը ցանկացած դեպքում 20,000 հոգի ակտիվ ռեզերվ պիտի ունենանք այն տարածքները փակելու համար, որոնց վրա անմիջապես դիտարկվում է թուրքական երրորդ դաշտային բանակը, միանշանակ։ Իսկ եթե դու բան ես ստանում, նեյտրալ ստատուս ես ստանում, նեյտրալ, եւ ռուսական զինված ուժերը ստեղից հեռանում են, այդ 20,000-ին, որ ակտիվ ռեզերվ են եւ ակնթարթորեն պիտի զբաղացնեն իրենց դիրքերը, իրենց փոխարին այդ ռուսներին հեռանալու դեպքում ամենակիչ թիվն եմ ասում, 5,000-անոց մշտական զորամաս պիտի գումարես այդ 20,000-անոց ակտիվ ռեզերվին, որը կտեղակայվի էլի Գյումրի մոտակայքերում կամ, ասենք, Թալինում, եւ մոտավորապես 3,000 հոգի սահմանապահներ, որոնք Թուրքիայի սահմանը կվերահսկեն։ Փաստորեն ռուսների հեռանալու դեպքում 8,000 հոգի մշտական ծառայությամբ պիտի անցկացնես 3,000 հոգի սահմանապահ, 5,000 հոգի ռազմաբազայի ֆունկցիաները կատարելու համար, ռուսական ռազմաբազան, եթե հեռանում է, այդտեղ 5,000 հոգի անհրաժեշտ աշխատանք կա, որ պիտի կատարվի, եւ որպիսի այդ նոսը զինված ուժերը եւ սահմանապահները այդտեղ կարողանան երրորդ դաշտային թուրքական բանակը կանգնացնեն Արաքսի ափերին, պիտի ունենաս 20,000 ակտիվ ռեզերվ եւ 60,000 առաջի, երկրորդ, երրորդ էշելոն ռեզերվներ, 20,000 հոգի։ Պես ստացվում է, որ դու 80,000-անոց ռեզերվ պիտի ունենաս նախատեսված Թուրքիայի սահմանի վրա պատերազմելու, եւ 5,000-անոց գործող ստորաբաժանումներ, որոնք որ խաղաղ պայմաններում էլ ծառայության մեջ են, 85,000 հոգի պիտի նայի Թուրքիայի ուղղության վրա։ Արդեն նկարագրեցի ինչ ձևով։ Դա նեյտրալ ստատուսը, եթե հաստատվի։ Հակառակ դեպքում 5,000 հոգի, եթե ռուսները ստեղ են, ուրեմն 5,000 հոգի քո զինված ուժերից կարաս պակաս ունենաս։ Բայց նեյտրալիտետը, որը շատ-շատերը քարոզում են, իմ սրտովա, որովհետև մենք վերջապես կդադարենք ամբողջությամբ ինչ-որ մեկի ոտերի արանքը պահկվել, որը գիտենք, երբ որ ինչ-որ ալիք է գալի, այդ ինչ-որ մեկը ոտը բարձնում է, ալիքը անմիջապես խփում է մեզ։ Չի կարելի ոչ Եվրոպայի ոտերի արանքը պահկվել, ոչ Ռուսաստանի, ոչ Իրանի, Իրանի մասով, Իրանը ունի շահեր,
ու որոնք որ մեր հետ համընկնում են, միանշանակ մենք անշնորք ենք, ասենք, այդ մանա ընդհանուր ռազմական պատմությունը չվերհիշելով։ Ես նկատի ունեմ Թավրիզի ինքնապաշտպանության հայերի մասնակցությունը, ուրեմն Արցախից, որ գնացել Թավրիզը պահպանել առաջի պաշարման ժամանակ։ Ես նկատի ունեմ, ասենք, Երևանի պաշարումը, որտեղ Սարդարի բանակից 5 անգամ ավելի մեծ ուժ, ասենք, հայկական աշխարազորն ա եղել, ու դուս համատեղ մեր եւ իրանական բանա համատեղ գործողությունները ընդդեմ մեկ հակառակորդի, դա պարտադիր էր նշել, պարտադիր էր տոնել անգամ, ասենց ասեմ, գրքեր հրատարակել, ակադեմիան պետք է ինչ-որ, չգիտեմ, կես տարի թե մի տարի առաջ ինչ-որ հանձնարարականներ տար, գրանտեր տար, որ գիտնականները դրա վրա աշխատեին, մի քանի հատ գիրք հրատարակվեր, սիմպոզիում եւ այլն, բայց չի արվել, բայց փորձեց ինչ-որտեղ կոմպենսացնել, ոնց որ անցած հաղորդումում ասացի Արմեն Այվազյանը, պատմաբան, այդ մեր ընդհանուր բանը, շահը, այ ոնց որ Ֆրանսիայինն ա, ոչ թե ոնց որ Իրան, բանը, Ռուսաստանինն ա, Իրանի պես ճանապարհ ա ուզում Իրանը, բանը, Ֆրանսիայի պես ճանապարհ ա ուզում միշտ ունենա ստեղ դեպի Եվրոպա, Ֆրանսիան էլ ա ուզում, Իրանն էլ ա ուզում, բայց հայրին պաշտպանելու ցանկություն ու հնարավորություն, կամ հնարավորություն, ցանկություն կա, ասենք, հնարավորություն չկա, իրանց մոտ, երկուսի մոտ էլ ես չեմ դիտարկում, կամ չկա հնարավորություն, ասում են ցանկություն կա, կամ էլ ցանկություն չկա հնարավորությունները լինելու պարագայում, կարճ ասած չլնող ա Հայաստանի համար թե Ֆրանսիայի պատերազմելը, թե Հայաստանի համար Իրանի պատերազմելը, իսկ ոչ վաղ անցյալը ցույց տվեց, որ Հայաստանի կամ հայերի համար պատերազմելու ցանկություն չունի նաև պարտավորվածություններ իր վրա վերցրած Ռուսաստանը, դրա համար միակ ձևը, հիմա գալիս ենք այն թեմային, որը սկզբից բարձրաձայնեցի, բայց ասի երկրորդն ա ինքը դառնալու, այդ նեյտրալիտետը բխում ա, նեյտրալիտետի հարցից բխում ա ուրիշ հարց, ազգ բանակ համապարփակ պաշտպանական համակարգ, որի մեջ մտնում է ազգ-բանակը եւ քո ռելիեֆը, տնտեսությունը պիտի վերակառուցվի այնպես, որ անհրաժեշտության դեպքում մի, չգիտեմ, գրիչի հարվածով կամ մի մատի ճտոցով կամ մի հատ գորալով կամ մի հատ կոչով կամ խողանջեք զանգեր Սարդարապատի ակնթարթորեն, ասենք, ռազմական, ասենք, բան, ժամանակի մեջ մտնի քո ամբողջությամբ քո տնտեսությունը, ամբողջությամբ քո կենցաղը բնակավայրերի, ամբողջությամբ քո քաղաքացիների ապրելաձևը, օրվա գրաֆիկը եւ այլն, իսկ դրա համար ազգ բանակ ապեց ստեղծել, այս մեր թամբալ բյուրոկրատներին պիտի ստիպի Հայաստանի քաղաքացին, որ իրանք սկսեն աշխատել, իսկ բոլոր բյուրոկրատները թամբալ են, բոլոր քաղաքական ուժերը Հայաստանում այս վերջի 33 տարվա մեջ, որը եկել է իշխանության, վաղ թե ուշ թամբալացել է, եղել է, որ շատ շուտ է թամբալացել և իշխանության գալուց հետո շատ արագ է դարել բյուրոկրատ, տոյս ոչ մի բան չանող, միայն զեկուցող, ոչ մի բան չանող, որ չսխալվի և չպատժվի և առաջ խաղացման կարիերայի հանգարց վնաս չլինի, հա, այդ բոլոր քաղաքական ուժերը ցույց են տվել, որ իրանք էդ են, դրա դեմը առնելը, հակառակորդի դեմը առնելը, կոռուպցիայի դեմը առնելը, դրա ասելով բյուրոկրատիզացիայի, տոյս դարմայետ չինովնիկների բան, ասենց, բուսնելը, ոնց որ կարտոշկեն, ասում է, տնգում ես, միլիցիա մի տեաճում Հայաստանում, երբ որ իշխանափոխություն ալնում, կարտոշկեն տնգում ես, բյուրոկրատ ա աճում, բյուրոկրատիայի վառ վնասի մասին, սենց վառ մի հատ բան ասեմ, գիտեք չէ, որ հայկական զինված ուժերը 20 թվականին ծեծվել են, ես եմ այդ ուժերի մեջ եղել, ես էլ եմ ծեծվել Մարտի դաշտում անմիջապես պարտություն ոչ մի տեղ չկրելով, լինելով ընդհանուր ռազմական գերատեսչության
առանձին գումարտակի հրամանատար ես եմ ծեծվել։ Դոյս իմ պագոնները գետնին եթե ընկելել են, ես դրա համար մինիմում ֆիզիկական վարժություն եմ անում, կզում եմ, որ այդ պագոնները վեկալեն, արդյունքում ծնկներս պպզելու վարժություն են անում եւ մի քիչ տեստոստերոն ա մոտս արտադրվում։ Դոյս խոստովանել ա պետք եւ հետեւություններ ա պետք անել, խոստովանել պարտությունը եւ հետեւություններ անել, որ մյուս անգամ չպարտվենք։ Ուրեմն այդ պարտվել ենք 20 թվականին միանշանակ։ Շատ շատերը չեն ընդունում իմ ասած, որ 16 թվին ենք պարտվել, 13-ին, 14-ին, բայց լավ, բանը վիճելի է, 20 թվին հո միանշանակ էր, այն որ միանշանակ էր, ու այդում ռազմական չինովնիկների և բյուրոկրատների հետ խոսում ես, ասում ես սենց բանա, այդի բանը սխալա, փոխել ա պետք, չէ, այո, եկեք սենց մի բան անենք, չէ, մեր մոտ սենց ա, հարգելիս կամ չհարգելիս, որտեղ հարգանքի արժանի չի շլանգը, որի մեջով հեղուկ ա էթում, ինքը պրոստը պարկած ա, իր մեջով գնում ա, ինքը ընդամենը կոմունիկացիայի մի մաս ա, ինքը մարդ որպես իր կոգնիկտիվ, տոյս մտածելակեր բանը, տենց հնարավորություններ ընդհանրապես չի աշխատացնում, ինչը դրա հարգես, լավ, այդ մարդը ասենք այդտենց ասեց, բայց հասարակության զգալի մասն են ասում, ասում են ինչի եք բանակին քննադատում, ես բանակին չեմ քննադատում, ես բացասական երևույթներն եմ քննադատում, չգիտես խի, երբ որ 15 հոգի զոհվավ, վարվեց սխալ կվարտիրմեյստերի ծառայության ընթացքում այդ ճաղավանդակներով պատուան եւ այլն, մի պահ ձեն չհանեցին, բայց էդ էլ ա բանակի մի մասը, որը մենք փնովում ենք, որը որ ոչ թե փնովում ենք, այլ քննադատում ենք, ուզում ենք փոխվի, պաշտպանության նախարարությունը այ հիմա ավարտեց տենդերը, որը 2 տարի անհրաժեշտ էր, բաբշետը 4 տարի անհրաժեշտ էր, այսինքն 3 տարի 10 ամիս, երբ որ պարզ դարա, որ ասենք թուրքերը գալու են զոդից միջև Նռնաձոր սահմանի վրա կանգնեն, և շատ արագ ամրացնել էր պետ շինությունները, արագ կառուցվող կրակակետերը անհրաժեշտ էին, հիմա արդեն որ ճանապարհներ ա սարքվել, բանը դե կարաս նույնիսկ բանը ոչ թե թիթեղներից գմբեթ 1-երը կամ գմբեթ 2-սները անիվից, որը որ մենք ենք անում, ոման նկատի ունեմ, եւ այն մարդիկ, ովքեր որ անում են ինքնուրույն, որոշ ասենք նյութական պատձերժքով մեր հայրենակիցներից, ոմայի միջոցով կամ անմիջապես, որ մի քաղաքացին կամ մեր հայրենակիցը պատժեշք է անում այդ ինչ-որ բնակավայրին, ուրեմն այդտեղ արդեն կարաս հետաս երկարաժամկետ բետոնի շինություններ կառուցես, ոնց որ բնեն անում, ուղղակի ինքը բավարար չի անում, չի կարա բավարար անի այդ հսկա կառույցները, որ ինքը անում ա, որը ես պայմանական եղբայրական գերեզման եմ կոչել, ոչ թե որ ինքը լրիվ անպիտանա, ոչ, ինքը եղբայրական գերեզման ա, եթե հույս ես դնում, որ այ պատերազմի ժամանակ ըտեղ հնարավոր ա պատը սպարվել եւ ոչ մի մաս չի ծրվի այդ մարդկանց գլխից, հնարավոր չի, մեծ միշենի վրա հրետանին ավելի հեշտ կկարողանա մշտապես խոցող հարվածներ հասցնել, ոչ թե փուստանի, ոնց որ ասենք ենթադրում եմ փոքր կրակակետը, ու սենց մի բան ասեմ, 5.2 քառակուսի մետրին արտիլերիան ավելի շուտ կկպնի, թե 5000 քառակուսի մետրին, դե պարզ ա չէ, ասենք որ 5000-ին ավելի անխոց բանը անվրեպ ա կրակելու, քան 5 քառակուսի մետրին, հա լավ, նայեք 2 տարի մենք գմբետները կառուցում ենք ոման, ստիպեցինք, որ ինժեներական վարչությունը տեղից շարժվի, սկսի մի բան անել, 2 տարի հետո նոր կրակակետերին են անդրադարձել, նոր սկսել են ինչ-որ բան անել, այն էլ դեր առաջ չի, որտև հեսա բանա միթավոր կանոններ ունենք, էլի ասենք այդ բանա տենդերներին,
պետք է 1/3 զալոգ տա, ես իմ ինչ անի, կարող է այդ գումարը չունենա այդ տենդերի շահող, ասենք ընկերությունը, տենդերը շահող ընկերությունը կարող է այդ գումարը չունենա։ Իսկ դա բավականին լուրջ գումար է, շատ բավականին, չէ, այլ շատ լուրջ գումար է։ Եվ հնարավոր է տենդերի իր մասնակցությունը ընդհանրապես ցանկություն էր, իսկ իրականությունը բռնի է, որ ինքը չկարանա անի։ Դա նշանակում է երկրորդ, երրորդ կամ չորրորդ մասնակիցը ինքը կարողա գա, իսկ դա արդեն մի ամիս կամ երկու, երեք ամիս էլ կհետաձգվի, կարճ ասած, բյուրոկրատիան իր ամբողջ գեղեցկությամբ։ Մի հատ ընտիր ֆիլմ կար բուրժուազիայի համեստ համայնքը։ Ես նոր ֆիլմ կնկարեմ ձերս, երբ որ ասենք հնարավորությունը լինի, բյուրոկրատիայի համեստ համայնքը, կարճ ասած, երկիր ամրոցն ու ազգ բանակ կառուցելը դա անհրաժեշտություն է դեռևս 93 թվականից դա անհրաժեշտություն է, առ այսօր դրան չեն բանանում, միայն քաղցր զրույցներ իրականում, ասենք հասարակությունը եթե մոլորեցնելու չէ, բանը դնթեցնելու, սենց հանգիստ գնա դնթի տելևիզորի դեմը, աշկերը թեթև փագի, ես քեզ լավ անց ոգեշնչող երկեր ու ճառեր կասեմ, դու արխային, սաղ լավ կլնի, իսկ սաղ լավ չի լինում առանց Հայաստանի քաղաքացու մասնակցությանը, եւ մասնակցությունը չի կարա լինի մենակ հարկերը մուծելով, դա աբսուրդ է, դա մեզ մոլորեցնելու, եթե ձև չի, դա մեզ ասում են մարդիկ, ովքեր որ ընդհանրապես լավ չեն պատկերացնում ովքեր են մեր սահմանակից երկրները, եւ լավ չեն ուսումնասիրել այդ երկրների էությունը, իրանց էքսպանսիոնիստական էությունը բխում է քոչվորի մենտալիտետից, ինչքան շատ տարածություն, այնքան շատ արոտավայր։ Լավ, եթե այնքան գնամ, հիմա գամ բանին, ազգ բանակի կառուցմանը, ոնց կարա պաշտպանության նախարարությունը նույնիսկ շրջանցելով բանը իշխանական ինձիֆիրենտ նստը, իսկ իշխանությունը արդեն դարել է բյուրոկրատիայի մի մաս և աշխատում է ոչ մի բան չանի, բացի դրանից ինչ իրանց ձայները բերում, ոնց կարա ինքը անի։ Առաջինը, ունի օրենք բանի մասին, 25-օրյա զորախաղերի և մեկ հերթապահություն դիրքերում ռեզերվիստներով, այո, ունի, չկա սահմանափակում թվային, չկա, դա ինչ է նշանակում, ինքը պաշտպանության նախարարը իր կամքով կարա դուրս գա այս վիճակից, այն որ սենց նկարագրեցի բյուրոկրատ վիճակից, ուղղակի իր մեջով թղթերը գնալ գալ եւ որոշի, որ ամբողջ սահմաննա պահվում է, ուրեմն այս գումարտակներով, որոնց փոխարինում են էլին այդ նման գումարտակները, եւ տարվա մեջ այտենց 150,000 հոգի ամեն տարի անցնում է այդ մշտապես պարապունքներով, ամեն տարի, ու այտենց միշտ ծմա 1000 տարի, եթե ուզում եք այս Հայաստանը, այս Հայաստանի մասը, որը որ մտել է Հայաստանի Հանրապետության մեջ, չկործանվի, ծմա դա պիտի լինի, 150,000 հոգի ամեն տարի իրար փոխելով պիտի դիրքերը պահեն, 10 օր կամ 7 օր վերապատրաստվել 15 օր դիրքեր, ու այդ դա ռեալ է, որտեղ մենք ունենք մինչև 350,000 ռեզերվիստներ, իսկ եթե 100,000 անգամ խոպան մոպան ես հիմ ուրա գնացել, 250,000-ով եմ ես հիմա թվային մանիպուլյացիաներ անում, 100,000 հոգի, դա արդեն ավակ սերունդները, ուրեմն դիրքեր թող չբարձրանա, թող ընդհանրապես վերապատրաստվեն 15 օր տարվա մեջ ընդհանրապես, եւ դու կունենաս մշտապես մարտի դաշտին 5,000-անոց, չէ, 7,000-անոց ավակ սերնդի մարդիկ, ովքեր որ այս պահին պարապում են, եւ 150,000-անոց ռեզերվային
ռեզերվիստներ առաջի երկրորդ կատեգորիայի, որոնք որ մշտապես տարին մի անգամ սահման են պահում 15 օրով, 10 օր վերապատրաստվելով, 15 օր պահելով։ Այդ ընթացքում պաշտպանության նախարարությունում քաղաքական գործիչը, որը որ ես ենթադրում եմ ամբողջությամբ հնարավոր է բյուրոկրատ չի դառել, վերափոխում է պաշտպանության նախարարության էությունը, վերակառուցում է այն բոլորին ուղարկելով վաստակած կամ չվաստակած հանգստի և նոր զինված ուժերի կամ այս անգամ արդեն ռազմի նախարարությունը կառուցում ժամանակակից ադեկվատ հայկական քաղաքացու մտածելակերպին, ադեկվատ Հայաստանի Հանրապետության ռելիեֆին, ադեկվատ մեր զենքերի հնարավորություններին, մեր տնտեսության հնարավորություններին և ադեկվատ Հայաստանի Հանրապետությունը շրջապատող էքսպանսիոնիստ քոչվորի մտածելակերպ ունեցող Հայաստանի տարբեր մեծ անկյուններում բուն դրած թուրքական էթնոսների դեմ։ Այդ հնարավորությունը, որը որ ընձեռնում է բանը, ազգբանակ սիստեմը, ռեզերվիստների բանը, կանչը և սահմանները պահելը, դրանից դուրս է 85,000-անոց ասածս Գյումրիի պատմությունը։ Ինչի համար է դուրս, որովհետև Գյումրին պիտի կանգնի Օսման բանակի դիմաց, և Օսման բանակի դիմաց պիտի լինեն պարտադիր ակտիվ ռեզերվ, ակտիվ ռեզերվը պարտադիրա, որ եթե այն մյուս տեղերը այդ պարտադիրը կարելի է ասենք վերաբերել մենակ Ղափան քաղաքի շրջակայքին, Գորիս քաղաքի շրջակայքին, ստեղ ամբողջ Արարատյան դաշտավայրը, Շիրակի դաշտավայրը և Շիրակից հյուսիս գտնված այդ լեռնավանդակը, հա, սենց ասեմ, ուրեմն այս 85,000 հոգին պիտի անպայման 20,000-անոց ակտիվ ռեզերվ այդ 85,000-ից լինի։ Եվ դա գալիս է մոտենում է 350,000 տարիքային բանը, այդ ռեզերվի մեջ գտնվող մարդկանց թիվը, տղամարդկանց։ Հնարավոր է 100,000 հոգին լինեն խոպանում, այո, հնարավոր է։ Հնարավոր է իրենց փակել, իրենց բացակայությունը կամավոր կանանցով և կամավոր երիտասարդ կանանցով, մինչև 40 տարեկան, մարզված, պարապած, աշխարազորում ընդգրկված, կարճասած գալիս է բանը, նորից աշխարազորի բանն է բարձանում, որում պիտի ընդգրկված լինեն 55 տարեկանից վերև մարդիկ, ովքեր որ իրենց որսությունը չեն կորցրել, և կանայք, մշտապես պարապելով, առանց դիրքեր դուրս գալու, բայց այդ դա քեզ հնարավորություն է տալի արդեն այն մարդկանց պակասը, որ կարող է խոպաններ են գնացել, փակես և իրականում ունենաս 300-350,000-անոց ռեզերվ մշտապես մարզվող և ռազմական առաջադրանքներ կատարող և վերակառուցվող բանակ, որը վերակառուցելու համար կարող է պահանջվի, ասենք, 3 ամիս, 6 ամիս, մի տարի, 2, 3, կուսահմանները բավականին անառիկ են, հետնել 1-ին 12 ուժերդ, պարապած ռեզերվ ունեն, 1-ին 12, որտև 12-ին չի հետեմ, կես ամիս մարդը ծառայում է, իսկ 11 ամիս 2 սմենով անում է 22, և 24-ը պատկելու հնարավորությունով, պատկերացնում եք։ Անհրաժեշտության դեպքում Օսմանների բանակն էլ կկանգնացնես, ռուսական բանակն էլ կկանգնացնես, միջուկային զենքից բացի ոչ մի բանը չի կարա քեզ այստեղ հաղթի, նման քանակի պարապած ռեզերվ ունենալու դեպքում։ Աշխարազորն էլ դե հետը, կարճ ասած, ազգբանակ, երկիրամրոց և պարտադիր վերակառուցում, սիստեմային սխալները փակելու փոխարեն, սիստեման պիտի վերակառուցվի, պաշտպանական սիստեմը։ Երբ ես կանով վերջ, բարով մնաք։